Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի պարոն նախարար, քանի որ հարցը վերաբերում է մեր պետության գիտակրթական համակարգին, ապա թույլ տվեք օգնել արդից և շնորհակալություն հայտնել մեր երկրի մանկավարժադասախոսական ողջ կազմին, դաստիարակից ուսուցիչ, ուսուցչից գիտնական դասախոս, բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց անգնահատելի ներդրումն են կատարում մեր պետության համար այնչափ կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող ոլորտում։ Պարոն նախարար, այստեղ խոսում էին, ձեզ հարցրեցին բարձր պաշտոնից, դուք ասեցիք դարեկտորը չէ, դա պրոֆեսորն է և կամ դասախոսը, ինձ համար բուհում ամենաբարձր պաշտոնը ուսանող լինելն է, և ուսանողն է այն բարձր պաշտոնյան, ում առջև հաշվետու ենք մենք դասախոսա պրոֆեսորական կազմը։ Եվ այստեղ մենք պետք է հասկանանք, որ ուսանողի համար առաջնայատ խնդիրն է կրել այդ բուհի բրենդը, ներկայանալ այս կամ այն գիտական հանրությանը, որպես այս տվյալ բուհի պաշտոնյան։ Պարոն նախարար, Հայաստանի Հանրապետության համար անչափ ծանր, բարդ, հոգեբանական, քաղաքական ճգնաժամի պայմաններում ստանձնել եք նախարարի առաքելությունը կատարելու հուշ կարևոր պարտականությունները։ Եվ ես կարծում եմ, որ ձեր ելույթը այստեղ պետք է սկսեք նախև առաջ հայեցակարգային գնահատական տալով առնվազն մի քանի տարիների անցած, և մասնավորապես վերջին 2-2.5 տարիներին, որոնց ընթացքում ես կարծում եմ, որ բարձրագույն կրթության ոլորտում շատ բաց տեղին են թողնվել, խութեր են թողնվել, և ձեզ նաև ոչ անմիջական, բայց ճանաչելով համալսարանական ձեր գործունեության ծավալուն ներդրումից, որ ինձ մասին փաստում են նաև իմ և ձեր գործընկերները համընդհանուր, կարծում եմ, որ ձեզ համար անչափ կարևոր է, որպես խնդիրներին անմիջական մոտ կանգնած և ակադեմիական և բուհական ինքնավարության և ազդությունների համար պայքարը ներդրած մարդ, գոնե այս անբյունից այդ մի քանի հարցերի մասին բարձրաձայնեք, ինչը նաև կապահովեր ինտելեկտուալ ազնվության հարթակում մեր բոլորիս ներդաշնակությունը։ Պարոն նախարար, ես ուզում եմ, որպեսզի մենք այստեղ բոլորս միասին ամրագրենք, լիազոր մարմինը դա քաղաքական պաշտոն է, թե ոչ։ Ես ավելի քան վստահ եմ, որ դա քաղաքական պաշտոն է։ Հետևաբար, եթե լիազոր մարմինը նշանակում է բուհի, կուզեք կառավարիչ, կուզեք ռեկտոր, բովանդակային առումով քիչ կտարբերվեն, ապա ենթադրաբար այդ նշանակումը ևս լինելու է քաղաքական։ Եթե դուք կարողանաք այստեղ հիմնավորեք պայմանական 3 ընտրված թեկնածուներից, ինչ չափորոշիչով եք ընտրելու այդ 1 վերջնական այսպես ընտրյալին, ես ձեզ հետ կհամաձայնեմ, բայց ցավոք սրտի մեր իրականությունը և մեր ընկալումները թույլ չեն տալիս, որպեսզի մենք զերծ մնանք ենթատեքստերից։ Ես կարծում եմ, որ բուհերում պետք է միանշանակ ապահովի ընտրական մարմինների հավասարությունը իրենց ընտրության նկատմամբ պանաչառության շրջանակում, և պետք է արվի հնարավորինս, որպեսզի մենք հստակ հասկանանք, ի վերջո բարձրագույն ուսումնական հաստությունը ինքը ամբողջությամբ պետությունից, պետության մեջ, բայց ոչ պետական կառավարման ներքո է գտնվում, թե ընդհակառակ։ Երկրորդ հարց և այսպես խոսույթը, որի շուրջ ես կուզեի խոսել, չնայած ժամանակը շատ քիչ է մնում, դա գիտության ոլորտն է։ Պարոն նախարար, մենք վերջի վերջո շատ դառը իրականության միջոցով, այսինքն նրանք, ովքեր որ դեռ չէին հասկանում, հասկացան, որ գիտություն այն ոլորտն է, որի վրա չի կարելի տնտեսել, գիտություն այն ոլորտն է, որին հակավոր է հատկացնել ամեն ինչ, որովհետև այդ գիտությունը մեր բանակի, հայկական արժանապատվության, մեր հավատամքների հիմքն է, և մասնավորապես բարձրագույն կրթությունը։ Հիմա ես ձեզ հետ միասին այստեղ կարող եմ ամրագրել, որ այնպես է ստացել, որ Հայաստանի Հանրապետությունում գիտության գեներացիան կատարվում է գիտությունների ազգային ակադեմիայում, և այնտեղ է ըստ էության գիտական խորհուրդների մեծ մասը, և մեր գիտնականները ակադեմիայի եկեք նայենք, ես հիմա կներեք ձեզ հետ բանավեճի մեջ չեմ մտնում, բայց սիրով ձեզ հետ խորհրդակցեմ, ես ասում եմ այն, ինչ որ ես
տեսել եմ, գիտեմ, քանի որ ինքս հանդիսանում եմ նաև, չէ, ես, դե հիմա դուք եք ներկայացնում, պան նախար, ես օդի մեջ բան չեմ ասում, եկեք իրար հարգենք ու այդպիսի բաներ մեկս մեկին չեմ, պան նախար, ես կարող եմ ձեզ չնայել, բայց խոսքս ձեզ ուղղել, որովհետև դուք եք ներկայացնում, ես նոր քիչ առաջ խոսում էի ինտելեկտուալ հարգանքի եւ ազնվության մասին, եկեք մեկս մեկի նկատմամբ լինենք հարգալից, ես ձեզ ոչ մի անձնական բան չեմ ուղղել, խոսում եմ համակարգային խնդիրներից, պարոն նախար, այստեղ նստած բոլոր մարդիկ կարող են փաստել, որ ես իմ ողջ գործունեության ընթացքում որևէ մեկի անունը չեմ տվել, որևէ մի հարցում խնդիր բարձրացնելուց, խոսում եմ միայն համակարգային խնդիրներից, ինչ եմ ձեզ նաև կոչ անում որպես լիազոր մարմին, որ մաքսիմալ շատ ուշադրություն դարձնենք մեր գիտությունների ազգային ակադեմիայի գիտական ինստիտուտներին, որովհետև նախագծում ճիշտ ասած հարցեր կար, ես չհասցրեցի այդ հարցերը նաև բարձրաձայնել, մեզ մեծ գումար է հարկավոր, գիտություն առանց գումար չի զարգանում, այդ գումարների տեղը արդեն դուք պետք է ինձանից լավ իմանաք, ոնց բերեք և ինչ մեխանիզմով տեղ հասցնեք, 70-80 հազարով գիտաշխատող այսօր պրոդուկտ է ստեղծում, որը տպվում է տարբեր միջազգային ամսագրերում հեղինակավոր, բայց իրացուվելիություն գիտնականը Հայաստանի Հանրապետությունում չի գտնում, դրա համար ինչպես դուք նշեցիք քիչ օրեր առաջ, ստիպված լքում է երկիրը, ես ուզում եմ կանխել մեր հոգեբանական պանդխտության մասին տեսլականը, մասնավորապես նաև մեր գիտնականների շարքում, շնորհակալություն։ Միքայել Մելքոմյան, Mm-hmm.